Ոստիրիզումը դինամիկի գերեզմանը։ Մենք սատարում ենք տարածքային ամբողջականությունը, ինքնաիշխանությունը եւ Հայաստանի Հանրապետության սահմանների անձեռնամխելիությունը։ Չափազանց կարևոր է բոլորիս համար քաղաքականության եւ կենսունակ քաղաքացիական ձևաչափի բացահայտումը մեր բոլորի համար։ Մենք շարունակենք ձեր ջանքերին աջակցություն ցուցաբերել, այն ավելի սերտ համագործակցություն ունենալ Եվրոպական Միության հետ։ Հավատում ենք, որ Հայաստանի հանձնարարությունը ժողովրդական բարեփոխումների ուղղությամբ օրենքի գերակայության և թափանցիկ կառավարման համաունչ են ամբողջովին Եվրոպական Միության արժեքների և սկզբունքների հետ։ Հայաստանը Եվրոպական ընտանիքի շրջանակներում իր ներկայությամբ ուրույն դերակատարություն կունենա խաղաղության և կայունության գործում տարածաշրջանում։ Մենք համոզված ենք, որ ունեք բոլոր հերանակարները դառնալ Եվրոպական ընտանիքի հուսալի, արժանապատիվ անդամ և գործընկեր։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել եւս մեկ անգամ ջեր հյուրընկալության համար ձեզ եւ ընդունության համար այստեղ Երևանում եւ կարուցողական զրույցի եւ կարծիքների փոխանակման համար։